Առաջին Հանրապետությունը Հայաստանի, դա այնպիսի մի ժամանակաշրջան էր, որ եղել տեսած ազգ էր, ուրեմն Արևմտյան Հայաստանը դատարկվել էր, սով, քաղց, փաստորեն 18 թվականի մայիսի 28-ին ստեղծվեց առաջին Հանրապետությունը, գոյատևել է ընդամենը 1 տարի 7 ամիս մոտավորապես, և դժվար է այսպես այդ շրջանը հակասական լուրջ շրջան էր, և այդ շրջանում չէին կարող հենց այդ պահին ստեղծվել ֆիլմեր, որոնք կարող էին ամբողջական պատկերացում տալ, չնայած որոշ նկարահանումներ բան եղել են։ Անցյալի մեր կինո ժառանգությանը անդրադարձներ անելու առիթներ իրականում շատ կան, թեև դա հաճախ տեղի չի ունենում։ Ֆիլմը, որը նկարահանվում է, կարելի է դիտարկել ամենատարբեր ուրեմն համատեքստերում։ Առաջին հերթին ֆիլմը պետք է դիտարկվի և գնահատվի իր ստեղծման ժամանակի ուրեմն համատեքստում։ Այնպես է ստացվել, որ ամբողջ խորհրդային կինեմատոգրաֆում առաջին այսպես քաղաքական թեմայով կատակերգությունը նկարահանվել է հայկական կինոյում, և այդ ֆիլմն է «Մեքսիկական դիվանագետները»։ Համատեղ ռեժիսուրա է Ամասի Մարտիրոսյան և Լևոն Քալանթար, և իհարկե անզուգական այդ կատակերգական զույգը, որը ծնվել էր, ծնունդ էր առել Բեկնազարյանի «Ժոր և Շորշոր» ֆիլմում, խոսքս Համբարձում Խաչանյանի և Արամ Ամիրբեկյանի մասին է, փայլուն կատակերգություն, երգիծական կատակերգություն, ինչ որտեղ այսպես պամֆլետ է երգիծական հիշեցնում, իհարկե սովետական, այդ քարոշչական անպայման այդ պարտադրանքի ուրեմն և այդ դիտանկյան ներքո։ Ամասի Մարտիրոսյանը կարողացավ սարկազմով, հումորով, երգիծանքով ներկայացնել ուրեմն առաջին Հանրապետության դիվանագետներին։ Ճիշտ է, դրանք վարսավիրներ էին, դիվանագետներ չէր, հենց սարկազմը այստեղ է կայանում, բայց նա ապշելու երգիծանքով, հումորով ներկայացվեց մեքսիկական դիվանագետներին։ Խմբապետ Սաքոն Հրաչյան Ներսիսյանի շատ տպավորիչ դերակատարմամբ, որը անդադ պահանջում է արտաքին գործոց նախարարից, պահանջում է, որ Հայաստանի անկախությունը ճանաչվի և շատ հնարավորինս շատ երկրների կողմից։ Եթե տարիների հեռավորությունից այսպես մոնտաժային թռիչքով հայտնվենք նոր ժամանակներում, ապա ես կարող եմ ասել, որ մոտավորապես այդ սիտուացիան կրկնվեց 90-ական թվականներին, երբ մենք ունեցանք արդեն նոր երրորդ հանրապետության պատմությունը սկսեցինք կերտել, և իբրև փոքրաթիվ ժողովուրդ, իբրև փոքր երկիր իր նաև տարածքի առումով, մենք շատ մեծ կարևորություն էինք տալիս այս կամ այն երկրի շնորհավորանքներին, մեր անկախությունը ճանաչելուն։ Մեր բոլոր այդ խորհրդային շրջանի ֆիլմերը մի տեսակ ծուռ հայելու մեջ են նկարահանված։ Ինչ առումով ծուռ հայելու մեջ? Որովհետև, բանը, տեսեք, առաջին Հանրապետությունը մի կողմից
Թուրքիայից մի մյուս կողմից բոլշևիկյան բանը Ռուսաստանը մի տեսակ ժողովուրդը ինչպես ժողովուրդն ասում նալի ու մեխի արանքում էր մնացել եւ հարկավոր էր ֆիլմեր ստեղծել հավատարիմ մնալով ժամանակաշրջանին իսկ երկրորդ հանրապետության գրեթե բոլոր ֆիլմերը գաղափարախոսությանն էր մի ուրիշ գաղափարախոսություն էր եւ այդ գաղափարախոսությունից զերծ չէր նաեւ մեքսիկական դիվանագետները Ամասի Մարտիրոսյանը հրաշալի ֆիլմ է նկարահանել, բայց միևնույն է, դա նույնպես կրում էր խորթային շրջանի գաղափարախոսությունը, չէր արծարծում առաջին հանրապետության իրավիճակը։ Կիկոսը պատվական Բարխուդարյանի ֆիլմն է, Դարփինյանի վիպակի էկրանավորում։ Գիտեք, կատակերգություն է, որի հերոսը դրամատիկ, ողբերգական իրավիճակում է։ Կիկոս անունով գյուղացին, որը մեկն է հազարավորներից, միամիտ է, բայց հիմար չէ։ Հայտնվում է այդ քաղաքական տարբեր քամիների արանքում։ Եվ այնտեղ կա մի տեսարան, երբ իրեն երկու ընտրաթերթիկ են տվել եւ ինքը այդ ընտրաթերթիկներից մեկը իր ավանակի համար է ուզում օգտագործել։ Այդպես, բայց ավանակը ծամում է, էլի կոմիկական փայլուն հնարք է։ Եվ մենք բոլորս շատ լավ գիտակցում ենք, որ մեծագույն ողբերգություն տվյալ ժողովրդի համար քաղաքացիական պատերազմն է։ Արտաքին թշնամիների, հարցակումների առաջ բոլորը միասնական են, իսկ այստեղ եղբայրասպան պատերազմ է տեղի ունենում։ Եվ այդ դրաման պետք է մենք տեսնենք այս ֆիլմերում, եթե այն արտահայտվել է։ Այսինքն, եթե ունեցել ենք այն եզակի գործերը, որտեղ այդ տեսանկյունից է ներկայացվել իրադրությունը, ոչ թե միակողմանի, այսպես պրոկոմունիստական, պրոբոլշևիկյան եւ այլն եւ այլն։ Այդ քաղաքացիական ուրեմն պայքարի մարտերի տեսարանները այնպիսի հմտությամբ են բեմադրված ու նկարահանված, որ գրեթե վավերագրական ճշտություն ունեն։ Եվ կարող եմ ասել, Կիկոս ֆիլմում նույնպես կա այդպիսի հմտություն։ Սա ապշելու բան է, որ հպարտությամբ կարող են դա շեշտել։ Զանգեզուրը դա շշմելու հետաքրքիր ֆիլմ է կինոարվեստի տեսանկյունից, կինոյի ուրեմն մասսայական տեսարանները, տեսեք, դերասանական խաղը, Ավետ Ավետիսյան, Հրաչյա Ներսիսյան, Գուրգեն Գաբրելյան, Դավիթ Մալյան, Հասմիկ, տեսեք ինչ անսամբլ է, եւ իսկապես փայլուն դերակատարումներ են դրանք բոլորը։ Բայց ասելիքը լրիվ ժամանակաշրջանը առաջին հանրապետության խեղաթուրված է այդտեղ սպարապետի Նժդեհի կերպարը լրիվ աղավաղված է այս ֆիլմը մենք իրանք չունենք հենց այնպես ցուցադրելու մենք պիտի ցուցադրենք ինֆորմացիայով ես բոլորի մասին իրազեկ դարձնելով հանդիսատեսին դա եղբայրասպան ֆիլմ եմ ես համարում չնայած լուրջ կինոմատոգրաֆիա կինոյի առումով լուրջ աշխատանք է դա ասելիքի առումով ես գտնում եմ որ դա խիստ գաղափարական ֆիլմ է եւ անհարիր է նույնիսկ մեր ժամանակներին Գնդակահարել է պետք անհապաղ գնդակահարել է պետք նրան ու գնդակահարել Հակոբյանին նա փորձված է ժանապարտ է նա ամեն ինչ հասկանում է կգնդակահարեմ նրան նրա հետ մեկտեղ կգնդակահարեմ Եվ քեզ ես կփրկեմ մեր պատիվը ես քեզ հնարավորություն կտամ մեռնելու հանուն դաշնակցության բազմաչարչար Հայաստանի խրող ծավակ անասուն պարոն Սպարապետ
Ձեր հետ պայծառափայլություն, աղաչում եմ ձեզ, խղճացեք ինձ։ Դաժանակույն ժամանակ է ֆիլմը ստեղծվել, 38 թվականին է փաստորեն էկրանին հայտնվել, և հայտնի է, որ ֆիլմի նախնական տարբերակի սցենարի հեղինակը Աքսել Բակունցն էր, թանաքը չչորացած թղթի վրա իրեն տարել են և վերացրել են, և հետո այդ մյուս տարբերակը, որը որ նկարվել է արդեն պարտադրանքի ներքո, գաղափարական, այսպես և բռնաճնշումների մթնոլորտում է նկարվել, դա արդեն Սոլովյովն է եղել սցենարի այդ տարբերակի հեղինակը, տեսեք, արդեն հայ հեղինակ չեն թույլ տվել, սա էլ այսպես արձանագրենք, իբրև փաստ, և նրանք, ովքեր այդպես հեշտ խոսում են, թե Բեկ-Նազարյանը ինչպես է այդպիսի ֆիլմ նկարել, պարզապես չեն պատկերացնում, թե ինչ է նշանակում գտնվել այդ ամենի ներքո ճնշումների, երբ տեսնում է, թե ինչպես Դանիել Դզնունուն են տանում, ինչպես տանում են Ամասի Մարտիրոսյանին, դե Բակունցի բանը, ընդհանրապես արդեն հենց սկզբից երևի իրենց հայտնի է եղել այդ վերջաբանը։ Ես կուզեի, որ այսօր այդ ֆիլմը դիտելիս մեր ուշադրությունը կենտրոնացնենք այն փոքրիկ դրվագների վրա, որոնք այդուհանդերձ սողոսկել են այդ բոլոր ճնշումների և պարտադրանքների արանքից։ Իմացա ինչ պիտի անեմ։ Բարի եղանակերքեք։ Բարի եղանակերքեք։ Լսեք հրամանատարի հրամանը։ Բարի եղանակերքեք։ Kaçık. Mirar minna. Armin. Armenը եւ նրա այդ պարը մենք հիշում ենք, թե ինչ միավորող նշանակություն է ունենում, երբ դաշնակների շարքերում հայտնված նրա գուցե համագյուղացներ ընկերները, որոնք ասում են, «Էս մեր Արմենն է»։ Եվ այդ պարի պահին, ինչպես նրանցից մեկը թույլ չի տալիս, որ կողքինը կրակի, բայց հենց ինքն է գնդակի արժանանում այդ իսկ պատճառով, իսկ մյուս զինակիցը այդ կողմում հայտնված քաշվում է մի կողմ պայքարից և անում է հետևություն, ասում է, «Վերև գնամ, մերոնք են, ներքև գնամ, էլի մերոնք են»։ Այս հավերժական և դրամատիկ և ճշմարիտ իրողությունը, որ հնչել է, ինձ համար դա է արժեքավոր այս ֆիլմում։ Թե որ ներքև գնամ, մերոնց վրա եմ կրակելու, թե որ վերև գնամ, էլի պտի մերոնց վրա կրակեն, ոնց անեմ։ Ես չգիտեմ այդ սցենարը պայքարի մշակողները որքանով էին տեղյակ մեր անցյալի այս կինոնկարին, սակայն այնտեղ Հակոբյանը երբ խոսում է, ասում է, որ ինքը ժողովրդի կողմից է, ժողովրդի, և երկրորդ այսպես կարևոր բանը, որ այսինքն հենարան ինչպիսի ունի իր հետևում, և երկրորդ այսպես կարևոր բանը, մի դեպքում պարը, իսկ մենք տեսանք, թե պարը ինչքան հաճախ էր ուրեմն հայտնվում լրատվամիջոցների, այդ թվում համաշխարհային լրատվամիջոցների տեսադաշտում, այս օրերին պայքարի պարը և իհարկե նաև երգը, և այս ֆիլմում այդ պարի տեսարանից բացի, այնտեղ երբ կրակում են իրենք, երբ փամփուշտները վերջանում են, նույն այդ Հակոբյան Հրաչյա Ներսիսյանը կողքի ծերունուն ասում է «Աշուղ, երգիր»։ Եվ աշուղը սկսում է երգել, փամփուշտները վերջացել են, ինքը երգում է։ Սա շատ հետաքրքիր ազգային գուցե մեր մոտեցումն է արտահայտված, անգամ Մարտի դաշտում, առավելևս սարսափելի դաշտում, դարձյալ քաղաքացիական ինչ-որ տեղ
այսպես հիասթափությունների եւ իշխանության կամ այսպես բախման արանքում։ Եվ տեսեք այդ իրավիճակը մենք նույնպես ունեցանք կրկնվելու տեսքով։ Մեծ գառնալ ջերերս քոր երկերս երկուն քո մեծ գառնալ ջերերս քոր երկերս երկուն քո մեծ գառնալ երեքա Հենրիկ Մալյանի եւ Հենրիկ Մարգարյանի նվագախմբի տղաներն են։ Շատ հետաքրքիր է արված։ Հայ կինոն միանգամից դերասանական հզոր մուտք ունեցավ։ Բայց ցավոք էլի ժամանակաշրջանի կնիքը կա այն ֆինալը եւ պատահական չէր, որ Մալյանը միշտ խնդրում էր իր կենսագրության, երբ որ ինֆորմացիա որևէ բան գրեմ, միշտ ասում էր ինձ իմը երանկյունից սկսի, էլի։ Այդ թող Մարգարյանին մնա։ Այնպես որ դա հրաշալի ֆիլմ է նույնպես կատարողական արվեստով, նույնպես դերասանական խաղով, բայց էլի ժամանակաշրջանի գաղափարական կնիքը կրում է։ Bravo, bravo. Դուք շատ լավ մուզիկանտ։ Իսկ ինչ անունդալ այս մարշ? Փրկության մարշ, ազատության մարշ։ Նայ։ Գիտեք ուրիշ անունդա պոլիտիկա։ Ջուդիկ դառնալ իսկական կոմպոզիտոր։ Քրցնեք բիլետ։ Վերցրու ես քոնը։ Մերցին թողեցին էլի։ Ես եմ քուփայը, վերցրու։ Ես եմ ես ումներ, հա, ես քեզ վերցրու։ Դինչ, բռնի։ Նա։ Մեղաստու, դա ինչ է ալբոմ։ Ուզում եմ սկեմ մեջը հաշվեմ, քանի հատ լոբիկա։ Այդ պրոֆեսորը գերմանացի իրականում եղել է մեր կոնսերվատորիայի պրոֆեսոր եւ նախատիպը, այսպես այսինքն հարցուփորձ է արվել, փորձել են այդ կերպարը վերստեղծել, ընդ որում նա բարձրահասակ չի եղել, ինչպես Արման Կոթիկյանն էր, բայց Արման Կոթիկյանը ստեղծել է դարձյալ բոլոր ժամանակներից դուրս համոզիչ եւ շատ մարդկային, այսպես հումանիստական տեսանկյունից մեծ հմայք ունեցող կերպար նվագախմբի տղաները ֆիլմում, եւ այնտեղ այդ կատակները եւ այդ պայքարը, որտեղ է Ցոլակ Դարփինյանը, դրանք ուղղակի թեւավոր խոսքեր են եղել, որ հնչել են տարիների ընթացքում մեր ժողովրդի, ուրեմն, շուրթերին, կարելի է ասել անկախ այդ գաղափարական բաժանվածությունից, այդ ֆիլմը պատահական չէ, որ չի կորցրել իր ժողովրդայնությունը։ Դուք ինչու սպառվել պոլիտիկա։ Ձեր ինչ կորց։ Այդ դու էր, մաեստրո, հո չդիմացար, այն տեսակ խոսքեր ասեց իր պալկովնիկին։ Ու ես տեսնել, որ հայ ժողովուրդ աշխատասեր, լավ մուզիկանտ, իսկ դաշնակ կառավարել վատ։ Հենց հետ է էլի, մաեստրո, բայլ ինչի համար է ես տուրու տմփոցը։ <N->
Սարոյան եղբայրներ ֆիլմը, որ ես այդ ֆիլմը որքան դիտել եմ, միշտ երազել եմ, թե երբ պիտի գա այն օրը, երբ այդ ֆիլմը կորցնի իր հրատապությունը, իր արդիականությունը և դառնա ու մնա պարզապես գեղարվեստական արժեք իր ժամանակի կոնտեքստում ստեղծված համարձակ մի ֆիլմ, որտեղ բոլշևիկ եղբոր դիմաց դաշնակ եղբայրն է, բայց երկուսն էլ ազնիվ են, երկուսը հավասարազոր են նաև իբրև դրամատուրգիական այսպես նշանակություն ունեցող կերպարներ, և երկուսը ունեն իրենց ճշմարտությունը, երկուսն էլ ծառայում են նույն ամենավեր ազգային շահին, հայրենիքի շահին, սակայն ունեն տարբեր մոտեցումներ, սակայն երկուսի ազնվությունը ոչ այն ժամանակ է կասկածի տակ առնվել, ոչ այսօր մեր օրերում։ Եվ այդ ֆիլմը 60-ականների վերջին է հայտնվել, այսինքն հենց այդ վերելքի, այդ ազգային գիտակցության զարթոնքի ժամանակ։ Ահագին ժամանակ է անցել։ Չէ, ժամանակը չէ, ուրիշ տեսակ ես փոխվել։ Մի տեսակ հանգիստ ես դարձել, կարծես ես թողուբող քեզ չի վերաբերում։ Գևորգ, որքան ինչ ենք անելու։ Ով գար։ Իսկի մտքովը չի անցել, ճիշտ ասա։ Չէ, չի անցել։ Չէ, լուրջ, մի ռոպե, ենթադրենք եկան, էլի սպաներ ենք, չէ, զրուցում ենք, եսպես խոսում ենք, ասենք թե եկան, ինչ ենք անելու։ Կգանք պապի մոտ, ջաղացման կդառնանք։ Մի ռոպե, լրջացեք։ Չէ, այ, մի ռոպե, սպասիր, ասենք բոլշևիկներն եկան։ Լավ, լրջացա։ Մյուս անգամ բոլշևիկների անունը ինձ մոտ չտաս։ Լավ, լավ, կատակ արեցի, կատակ արեցի։ Այ, թեկուս կատակով խնդրում եմ քեզ։ Միակ ֆիլմն էր, որ հավաստիություն էր մտցնում առաջի հանրապետության, ճշմարիտ խոսք եղավ, հնչեց հետաքրքիր խոսք, ազնիվ խոսք հնչեց, երկու եղբայրների միջոցով դարաշրջանը բացվեց մի հետաքրքիր ասելիք ունեցող շրջան, և այն դարաշրջանի, այսինքն առաջին հանրապետության ողբերգությունը զգացվեց այդ ֆիլմում։ Գևորգ, եկած, գնանք, ձեննականչիցս դուր չի գալիս, Հայկ, շուր եկավ, թե շան թուլա, ձերս ընգնես չիպոտով քամակը տաղելու եմ, ես ոնց եղավ, Հայկ, ես ոնց եղավ, ընգել էր երեխու պես փախչում էր, պիտի փախչեր, ես իմ, պապը լավ թե վատ ապրել էր, Գևորգ, մենք ինչ ենք անելու, ոնց ենք ապրելու։ Այդ խեղճ մարդուն այդ ոնց խապեցին, ինքն էր իր աջրաղացն էր միամիտ, երեխայի պես մարդ էր։ Ինձ ոնց խապեցին, Գևորգ, քեզ ոնց խապեցին։ Այդ ինչ են ասում, որ հավատացնում են, ինչ են ասում։ Երևի հաց են ասում, հող են ասում, կռիվ չեն ասում, ծովից ծով չեն ասում։ Ողնաշարը ջարդած ժողովուրդ է, ոնց ասես կխապեն։ Պապը ոնց խաֆես, Գևորգ, ոն այլ սոված չէր, աղիպ ես մարդ էր։ Չգիտեմ, Հայք, փոքր ժողովուրդ ապրելու իրանք չունի։ Եթե մեր բռնած կորզնես է, երևի իրանք չունի։ Վեկաս, Գևորգ, վեկաս։ Վերջը, Հայք, վերջն ինչ է լինելու, հա՞։ Կապրենք, տեսնենք, վեկաս, Գևորգ, վեկաս։ Ֆիլմի առանցքը ավելի շատ, իհարկե հատկապես պատմություն իմացող և մի քիչ մտածող հանդիսատեսի համար, իհարկե այդտեղ Գևորգն է եղել հիմնական առանցքը, և երբ ականջիս հնչում է, երբ ասում է, ես գաղթական չեմ դառնա, ինչ ներքին այսպես ցավ, տառապանք և միևնույն ժամանակ հաստատակամություն կա Խորեն Աբրահամյանի ստեղծած այդ մեծ հերոսի, մեծ կերպարի, ուրեմն, մեջ խորքում, երբ նա ասում է, որ Հայքն էլ կդառնա գաղթական, նա էլ, մյուսն էլ, բայց ես չեմ դառնա գաղթական, այդքան իր համոզմունքների ու իր հայրենիքի տերը լինելու այդ ցանկությունը և ազնվությունը, վեհանձնությունը, պարզապես երբեք չի կարող իր արժեք կորցնել, անկախ նայես, թե մենք ինչպիսի պատմություն ունեցանք, ունեցել ենք և կունենանք։
Ես քո ավաթորին։ Գախտական։ Ինչի՞ գախտական։ Անա այդ դու կդառնաս գախտական։ Հայրդ էլ կդառնա։ Էն հայկն էլ կդառնա։ Անա այդ ես գախտական չեմ դառնա։ Ես կմեռնեմ, բայց գախտական չեմ դառնա։ Գախտականի հոգի ունեք, հե՞։ Ջուր։ Իմա։ Ջուր դուր։ Ջուր։ Խմի, խմի։ Դար։ Ապրես։ Անդերմնար բաջազլվա պոեզը Յարի ստարավ կծեց ադջան մինչև Թավրիզը Երկունք ֆիլմը համարում եմ Դովլաթյանի ազգային ամենալավ ֆիլմը։ Առաջին հանրապետության ամբողջ ողբերգությունը ֆիլմի սկզբում կա։ Հիշում եք այն գերիների, որ գալիս են պայմանագիրը կնքելուց հետո Արսի։ Այդ ամբողջ ողբերգությունը, այդ ամբողջ ժամանակաշրջանը կա հենց այդ սկզբում, ֆիլմի սկզբում։ Ես դա համարում եմ առանձին մի ֆիլմ, որը Փայլունս ներկայացնում է առաջին հանրապետությունը։ Փոցները երկար ու տանձրալի աշնան անձրևների նման, սպասիր։ Փոցները դաժան անհրապույր չարկամ, որքան որքան որքան, ահա որ են հիմա։ Ույ, դանդա, ուր, զեզնասում։ Ներ չի կարելի։ Ինչ կարելի է։ Ասում չի կարելի։ Ինչ կարելի է։ Ինչ կարելի է։ Բարև ձեզ, դուք միասին կյաննեք։ Ինչ է շրոլու, նա ասում է թե մանդատ ունի։ Ներկայացրեք։ Թողեք, բաց թողեք, ես Շարենցն եմ, ամենամեծ հայ պոետը։ Եթե չհաշվենք Թումանյանին և Տերյանին, իմի չի այլոց, ձեր մասին ես լսել եմ Տերյանից, նա էլ ինձ տվեց կարդալու ձեր բանաստեղծությունների գիրքը։ Տերյանը հնաբույր է, նա չհասկացավ իր ժամանակը։ Նստեք, դրա փոխարեն հիմա ժամանակը հասկանալու համար պիտի հասկանալ Տերյանին։ Դուք նրան սիրում եք։ Սիրում եք նրա քնքուշ տաղերը, բայց ինձ հետաքրում է ոչ թե պոեզիան, այլ քաղաքականությունը, դրա մեջ եկել եմ ձեզ մոտ։ Եվ ճիշտ եք արել։ Դուք այսօր ձեր պատվին կազմակերպված միտինգում ասացիք, որ արցունքի հովիտ Հայաստանը կդարձնենք վարդերի հովիտ։ Ինչպես։ Հայաստանի լավագույն ներկայությունները գտնվում են Հայաստանից դուրս, այդ թվում և ձեր բարեկամները, Մարտիրոսարյանը, Բանաստեղծուի Կուրղինյանը, նրանց բոլորին պետք է հավաքել։ Ուր է մեր ինտելիգենցիան։ Առանց ինտելիգենցիայի մենք ոչինչ չենք ստեղծի։ Ես միայն մի հարց ունեմ։ Երեխաներ ունեք։ Այո, աղջիկ։ Նրանք պիտի փոխադրվեն այստեղ։ Այս ֆիլմում շատ կարևոր մի դրվակ կա, որտեղ մենք տեսնում ենք, թե ինչպես նա ամեն կերպ ուզում է համագործակցել, ուզում է իր գործունեության դաշտ բերել Սարդարապատի, Ճակատամարտի, մեր այդ գոյամարտի հերոսներից մեկին, Բեկ Փիրումյանին։ Եվ ինչն եք դուք հայրենիք համարում։ Այն թերմածքը, որ թողել են անգլացիք, դաշնակները, թուրքերը։ Ուզում եք միավորել մարդկանց, որոնք վեց դարի վեր զրկված են հայրենիքի, քաղաքացիության և ազգության զգացումից, որոնք մորանում կամ արդեն մորացել են իրենց մայրենի լեզուն։ Հայերն ասիմիլացիա կենթարկվեն և կչկանան։ Հայաստան չկա և այլևս երբեք չի լինի։ Իդեպ, եթե լիներ էլ, ինձ համար միևնույնը չկա։ Գանձ է պարզապես այդ դրվակը, երբ ինչպես են նրանք զրուցում իրար հետ Միասնիկյան Խորեն Աբրահամյանը
եւ Բեկփիրումով Լևոն Ներսիսյանը եւ ինչպես է նա բացատրում իր այդ ապատիան, իր հիասթափությունը, թե ինչու նա չի վստահում բոլշևիկներին եւ չի կարող հավատալ, որ ժողովրդի իշխանության ժամանակ է եկել եւ ինքը կարող է այդտեղ լինել եւ ծառայել։ Նա ասում է, որ բոլոր հեղափոխությունները միշտ նույն բանն են խոստանում՝ ազատություն, իսկ հետո հենց նրանք սպանում են այդ ազատությունը։ Զարմանալ կարելի է, թե ինչպես այդ դրվագը թույլ է տրվել եւ մնացել է ֆիլմում եւ հասել մինչեւ մեր օրերը։ Ես չեմ ուզում ծառայել ոչ Սևերին, ոչ Կարմիրներին, ոչ Սպիտակներին եւ ոչ մեկին։ Դուք չեք ուզում հավատալ մեզ։ Միանգամայն ճիշտ եք։ Ես չեմ հավատում ձեր ժողովրդական իշխանությանը եւ չեմ հավատում ձեր ժողովրդական ֆիլանթրոպիային։ Ֆիլանթրոպիային վերջ կտակ շատ շուտով։ Կմնա լոկ իշխանությունը, իսկ իշխանությունը անուղոք է։ Սարսափ, ահա թե ինչն է եղել հասարակական անվտանգության գրավականը վերջին 30,000 տարում։ Ինձ թվում է, ամեն մի ֆիլմ իր ժամանակի փաստաթուղթ է առաջին հերթին։ Եվ այն, թե ինչպես է տվյալ ժամանակը ներկայացվում տվյալ ֆիլմում, դա այդ իմաստով նույնպես փաստաթուղթ է դառնում, որովհետև այդ ժամանակ այդպիսին է եղել վերաբերմունքը։ Դա է ամրագրվում այդ ձևով։ Ես կարծում եմ, որ դա գրեթե անխուսափելի է։ Ճիշտ այնպես, ինչպես որ շատերը այսօր կարծում են, որ ամբողջ խորհրդային, այսպես հա շրջանում ստեղծված կինոն եղել է հակազգային, եղել է պրոպագանդիստական, եղել է սովետական, դրա մեջ էլ շատ լուրջ խեղաթյուրված գնահատական կա, պարզապես մեր խնդիրն է, հետազոտողներիս խնդիրն է կարողանալ այդ առողջ հատիկները առանձնացնել, իմաստավորել, վերաիմաստավորել, միևնույն ժամանակ քննադատելով այն ամենը, ինչը բնավ օրինակելի չէ։ Կան վավերագրական ֆիլմեր, ստեղծվել են որոշ նկարահանումներ, բայց միևնույնն է, 1 տարի 7 ամիսը մենք չենք կարողացել որպես հարկն է ներկայացնել։ Դրա հիման վրա է ստեղծվել երկրորդ հանրապետություն, երրորդ հանրապետություն, այնպես որ առաջին հանրապետությունը հայկական կինոն պարտք է, ու այդ պարտքը անպայման պիտի հատուցենք։